իրենց իմացած բիզնեսը, որ իրենց լավ բիզնեսմեն են համարում, պետության հետ, պետական հովանավորությամբ համատեղ գործողության բիզնեսն է։ Իսկ պետության հետ համատեղ գործունեության բիզնեսի բիզնեսմենը պետությանը ինչով է հետ վերադարձնում։ Ընտրությունների ժամանակ իր գործատուներին այդ պետության չինովնիկին քվեարկելու, կողմ քվեարկելու խոստումով։ Ասենք իրենք իրենց Ռիո մոլերով կամ Ռուսաստանում այդ ունեցած հիմնարկներով ասում են կգնաք Պուտինին կընտրեք։ Հիմա իրենք որ այդպիսին են, մտածում են, որ Հայաստանի իշխանություններն էլ այ ցանցերը վերցնում են, որ ցանցերի ժողովրդին ասեն կգնաք կընտրեք Նիկոլ Փաշինյանին։ Այ բանում էլ Քաջարանում էլ բաժին են վերցրել, որ ասեն կգնաք կընտրեք Նիկոլ Փաշինյանին։ Այս սեփական փորձի ուղիղ սեփական փորձի, սեփական մտածելակերպի, սեփական որ իրենք լինեն, հաստատ այդպես են անելու։ Այ նույն այդ Տաշիր խմբի այ այդքան լավ բարերարները, ասենք 2008 թվականին, երբ որ Հայաստանում ժողովուրդը փողոցում էր, երբ որ 10 մարդ սպանվեց, այդ ժամանակ, ասենք, ինչի տեսակետ չէին ասում։ Ինչի չէին ասում, որ գործարարներին, ասենք, ասում են, այ հիմնականում գործարարներն օգտագործվում են որպես գործիք, որ գնան քվե տան։ Իհարկե չէին ասում, որտեվ իրենք էլ այդ համատեքստի մեջ են եղել։